Սենց բարլուսա խառը ուզում եմ իմ հայուգենի հետ, հայուգենի լավագույն բաների ներկայացուցիչների հետ, պես խառը խուռը մտքերս կիսեմ, ուրեմն ասես սա հույրանոցում մի հատ մեր սրտի վարչապետի նկար չկա, հետամնացեն էլի դեր ինչ ասեմ, լավա հետս բան եմ բերել, դրել ու սվերլո եմ, պաբեդիտ սվերլոներից է բերել, ուտենց կշերը ոչմ սենյակումը սկսեցի այդ պաբեդիտով դրել, ուտենց ծակեր արեցի բան, ծակուց ուգման, ամեն տեղ մեր սրտի բանին կախեցի, հետո որոշեցի հելնեմ կալիդոր, դե կշերվա իրեքն էր, այդքան էլ ուշ չէր էլի, հելը կալիդոր, հտենց արեսի զենարը կամացարը գլուխս տրակավարը, վայ հորս սարովարը, կալիդորը մետ ես ծակրտեցի այդ պաբեդիտով, հտենց էլի սախ կախեցի մեր կելխերկի բաները, իրա բաները կախեցի, հա, մեկ է հելել են դուրս, շուխուր, բան, այս ինչ հա, այս ինչ ձենը գալի, ես իմ ինչ, առաս իմ առա դուք սրա ձենը հել հետո կլսեք առա, այի հետա մնաց, բանի, առա դուք ով է կարա, բապշե, ասենք, բանի, ուղթի կատ խմողը ինչ պտելի խոսքի, ով եք դուք բապշե իլել, բաժիզնի, բա, առա լավ էլ ինգեր, այս սուպո առա, առա, մախմուդ, մախմուդ առա, խաղաղվի, մախմուդ, այ